Առավոտյան ժամ 8-ից այստեղ եմ, հրազդանում եմ, կարծում եմ, որ իշխանությունների ասած ազատ արդար ընտրություններին դեռ մենք շատ ունենք հասնելու համար, որովհետև միանշանակ է, որ այստեղ այսօր օգտագործվել է վարչական ռեսուրսը մեծածավալ ձևով, լայնածավալ ընտրակաշարքների բաժանում է տեղի ունեցել, և հատկապես նաև չգիտեմ դա ընտրակաշարքով է պայմանավորված, թե ըստ փողական բերելու հետ կապված, շատ ժամանակ նաև տեսնում ենք մեծահասակ անձանց, որոնք շարժողական մեծ խնդիրներ ունեն, այսպես ասեմ, կերպ վերում են տեղամաս և տեղամասից տանում են։ Կարծում եմ, որ այնուամենայնիվ այս ընտրությունները ևս կեղծիքներով և խախտումներով անցան, որովհետև տեղամասում ևս դեպքեր են եղել, կնիքն է եղել բավականին թանաքոտված, որ նշանակում է, որ ոչ վաղ անցյալում օգտագործվել է, գումարած դրան ըստ էության կարևոր մի բացահայտում տեղի ունեցավ։ Համատիրություններից մեկից թղթեր են վերցրել, որտեղ նշված են քաղաքացիների անուն ազգանունները բնակարանով, պլյուս մինուս արած այդ անունը։ Փող բաժանման դեպքեր եղել են։ Փողի բաժանման դեպքեր լայնածավալ եղել են, նույնիսկ տեսանկարաններ կան ըստ իմ լսածի, որտեղ քաղաքացիները դրա մասին խոսում են, բացի այդ ասենքանատական զրույցների ժամանակ եւ դրա մասին արդեն տեղյակ ենք, նաեւ անձանք, որոնք հրազդանցիների հետ կապ ունեն, իրենք են դրա մասին խոսում։ Ինչ գումարների մասին է խոսքը։ Մոտավորապես 5000 դրամ ընտրակաշարքի մասին է դեռևս խոսքը, բայց ասում են, որ աննախադեպ ծավալով է տեղ ունեցել։ Եվ այս նախադրյալները ինչի մասին են հուշում, ով կանցնի, ում կգրեն։ Չեմ կարող ասել այս պահին, ով կանցնի, հուսով եմ, որ Սասուն Միքայելյան անպայման քաղթի, որովհետև այնուամենայնիվ իր կողմից է, որ իրական պայքար է տարվում և քաղաքացիների ակտիվությունը երևի թե պետք է խոսանա մասին, որ նաև իրենք են ցանկանում փոփոխություն տեսնել, բայց ցանկացած պարագայում միանշանակ է, որ իշխանությունը չի հաղթել, որովհետև հաղթանակը երբեք անազնիվ ձևով չի կարող լինել, իսկ եթե հաշվի առնենք այն փաստերը, որոնք մինչև այժմ կան, դա միանշանակ է, որ անազնիվ ընտրություններ է ստացել արդեն տեղի ունեցել։ Ապրես, մերսի։ Կարանել եմ, որ սնյատ, ինձ մտի, Դավիթ Շանազյանը կարանել եմ։